Եթե փորձեմ նրան բնորոշելու համար օգտագործել որևէ գույն, ապա կասեմ սպիտակ. Եթե փորձեմ բնորոշել այլ կերպ, ապա կասեմ մաքուր, պարզ. Այս աղջիկը մեծացավ մեր աչքերի առջև, բայց հիմա, թեև նա արդեն մեծացել է, նրա աչքերում դեռ ապրում է Մանուկը, իմ հյուրն է այսօր, Սիլվա Հակոբյանը. Բարի երեկո, Սիլվա, բարի երեկո. Շատ ուրախ եմ տեսնել քեզ այսքան սիրուն ու սպիտակ անկյունում։ Նմանապես։ Սիլ, ես չգիտեի ճիշտ ասած, բայց իմացա, որ երբ փոքր ես եղել, աշխարհագրական քարտեզը փռել ես գետին, կանգնել ես վրան և այսպես հայտնվել երազելով այն բոլոր երկրներում, որտեղ ուզում ես։ Կարծես թե երազանքը իրականանում է։ Այո, կարող եմ ասել, մասամբ իրականացել է։ Դեռ իհարկե շատ երկրներում կլինեմ, հատկապես այն երկրներում, որտեղ գերիշխում է հայությունը, բայց չեմ բողոքում, այն աստիճան եմ ճամփորդում, որ կարոտում եմ շատ արդեն իմ հայրենիքը, և անդադ հետարքերը, որ այդ ընթացքում սկսում եմ հայրենասիրական երգեր անդադ մտմտալ մտքիս մեջ, եթե ժամանակին ես չգիտեի, թե ինչ բան է կարոտը, հիմա ես արդեն հասկանում եմ դա ինչ է, մանավանդ բոլոր այն հայության համար, որոնք ապրում են արտերկրում և կարոտում են իրենց հայրենիքը։ Ես հիմա այդչափ արդեն հասցրել եմ կարոտել ու ինչու՞ չէ, նաև հոգնել եմ ճամփորդությունից, բայց հաճելի է, երբ որ դա կապված է իմ աշխատանքի հետ։ Ես օրինակ ինքնաթիռ ասվածը շատ սիրում եմ։ Երբ որ ես խոսում եմ այդ մասին, բոլորը ինձ նայում են շատ խորտ և խետ հայացքներով, ինչպես նաև ես, բայց ինչու եմ ես սիրում ինքնաթիռը և ինչու եմ սիրում հատկապես երկար թռիչքները, որովհետև դու հնարավորություն ես ստանում, կարծես ոչինչ անել չես կարող, չէ՞, դու փակ տարածքի մեջ ես, կարծես ժամանակը կանգ է առել, դու վեր ես բարձրացել քո կյանքից ու կա ժամանակ վերջապես ուղղակի մտածելու, առանձնանալու, այս զգացողությունը քո մոտ չի առաջանում երբեմն։ Իհարկե, երաժշտության ներքո էլի, որովհետև անընդհատ երաժշտում լսում եմ այդ ընթացքում ականջակալներով, և այդ երաժշտության ներքո մտածում եմ շատ-շատ հարցերի շուրջ ու շատ-շատ հարցերի լուծումներ, պատասխաններ գտնում եմ հենց այդպես։ Իսկ ճիշտ ասած, ինչու չեմ սիրում ինքնաթիռը, քանի որ ես սովորաբար չեմ ուտում կերակուրը ինքնաթիռի, և մանավանդ երբ որ շատ երկար ճանապարհորդություն է լինում, երկար ճանապարհ է լինում, այդ ընթացքում ձանձրանում եմ շատ, մի շարք խնդիրներ եմ ունենում կապված իմ ինքնազգացողության հետ, բայց այնուամենայնիվ արդեն ինձ հարազատ ապրելակերպ է դարձել և փոխադրամիջոց է դարձել ինքնաթիռը։ Մանկությունից էլի պիտի գնանք այնտեղ, սա էլ ծանոթման է ինձ նաև, որ ձմեռպապին չես հավատացել և հստակ փորձում էիր հասկանալ, թե մորուքի ետևում ով է եղել։ Այո։ Մի բան է ձմեռպապին չհավատալ, մի բան էլ չհավատալ, որ կա, բայց իրականում հավատալ ձմեռպապին։ Իսկ մետ ու հենց է տեսակնես։ Այո, երկրորդ տարբերակն ինձ մոտ։ Չգիտեմ ինչի հոգուխորքում հավատում եմ, որ օրերից մի օր ես իրական ձմեռպապի հետ կհանդիպեմ։ Լապլանդը։ Հա, երևի դա դրանից է, որ մի փոքր հոգով Մանուկ եմ դեռ մնացել, երևի դա է, բայց պետք է հավատալ համենայն դեպս, ինչքան է, որ մենք գիտակցում ենք, որ չկա իրական ձմեռպապիկ, բայց հոգուխորքում հավատալ, որ կան նման բան, ինձ թվում է հենց ձմեռպապն է քեզ տիպում, որ նաև հավատաս հրաշքին ամանորյա, ինչպես տոնածառը, հա, ձմեռպապը ձյունանուշը, այդ ամեն ինչն է մեզ փոխանցում տոնական տրամադրությունը, մեզ փոխանցում այդ ամանորյա հրաշքը, որին սպասում ենք ամեն տարի։ Դու շտապում էիր մեծանալ։ Կարծում եմ, ինչպես բոլոր մանուկները, ես էլ, այո, կար մի շրջան, որ շատ-շատ շտապում էի մեծանալ, կարող եմ ասել փոքր այդ մանկության տարիներից, հագնում էի մայրիկիս հագուստները, բարձրակրունկները, արդեն շպարվում էի ինչ-որ, մի խոսքով ինչ-որ բոլոր մնացած մանուկները շատ-շատ են ուզում մեծանալ, ինձ թվում է երևի մատների վրա կարելի է հաշվել մանուկներ, որոնք չեն ցանկանում, չէ, մեծանալ, ինձ մոտ էլ այդ նույն պրոցեսը տեղի էր ունենում, բայց հիմա ավելի ճիշտ, երբ որ լրացավ 20-ամյակս, տարիներն ավելի արագ սկսեցին թռչել, ու երբեմն
ինձ թվում է, որ ես դեռ շատ-շատ բաներ ունեմ անելու եւ կարող է չհասցնեմ կամ միգուցե չեմ հասցրել, չգիտեմ, ինչու տարօրինակ զգացողություն է ինձ մոտ, տարիների հետ մեծանում ես ու չգիտեմ, քեզ ոնց որ թվա, որ շատ բաներ դեռ թերի ես թողել, որ դեռ պետք է լրացնես, ոնց որ ժամանակը քեզ չի հերիքում, հիմա արդեն ուզում եմ փոքրանալ։ Ուզում ես փոքրանալ, բայց նայում եմ աչքերիդ մեջ ու հասկանում եմ, որ մեծացել ես։ Դե բա։ Դու մեծացել ես մեծ ընտանիքում, երաժշտական ընտանիքում, և կարծես ձեր բոլոր ուղիները հատվում են անընդհատ, այսինքն թե եղբայրը, թե մանեն, հայրը, բայց ըստ էության դուք հաշտեք եղել երեք երեխաներով, թե տարբերությունը նաև, չգիտեմ, գուցե տղա և մեծ քույր, դու կարծես փոքրիկն ես եղել և քեզ էսպես փայփայել, գուրգուրել բամբակների մեջ, որ տարբերակն է։ Շատ-շատ սիրված բալիկ եմ եղել ու երբեք մեր մեջ այդ կռիվ կամ նման վիճաբանություններ, տարաձայնություններ կարելի է ասել չի եղել։ Եթե եղել է, դա շատ թեթև, հա, աննշան, որոնք հարթվել են շատ արագ։ Ընդհանուր առմամբ սիրող ընտանիքում եմ ես ծնվել ու միայն սեր եմ տեսել, միայն խաղաղություն եմ տեսել ու ասում է երեխան ընտանիքի հայլին է, ինչ որ տեսնում ես, կարծում հետո դու այդ ամեն ինչը արդեն դնում ես քո ընտանիքի հետագա ստեղծած ընտանիքի մեջ։ Փառք Աստծո, մենք դեռևս նման ինչ-որ անհաշտ պատմություններ կամ տարաձայնություններ չենք ունեցել, միայն սեր ու խաղաղություն։ Իսկ երբ ստեղծագործում եք, բնականաբար իհարկե թիմը, երբ հավաքվում է, կապ չունի այս պարագայում բարեկամներն, հարազատներն, թե չէ, նշանակում է, որ սրանք են մարդիկ են, ովքեր նայում են մեկ ուղությամբ և ուզում են ստեղծել մի պրոդուկտ, որը բոլորի սրտով կլինի, այսպես ասեմ, բայց չէ որ լինում են այս պարագայում եւս տարաձայնություններ։ Այո, հակակարծիքն է։ Այո, եւ նա ինչ էր ստացվում, կա երկգրողը, կա գործիքավորողը, կա երգիչը, ով ըստ էության պիտի ներկայացնի այն, ինչ արել են իր ետևում կանգնած մարդիկ, եւ կա պրոդյուսերը, որը կարող է դեմ լինել նրան, ինչ որ անում են այս երեքը, բայց ըստ էության վերջում կանգնած ես դու։ Այստեղ ինչ է կանում։ Գտնում ենք ոսկե միջինը, հաշվենք առնում բոլորի կարծիքները, հետո նորից սկսում ենք կշռադատել, արդյոք դա պետք է, արդյոք պետք չէ։ Իհարկե բացի մեր ընտանիքից կան մարդիկ, որ էլի արվեստի բնագավառից են եւ իրենք մեզ շատ օգնում են, թե իրենց կարծիքով, թե ուղղակի ինչով կարողանում են օգնում են մեզ, եւ իրենց կարծիքն էլ անպայման հաշվի են առնում տվյալ պարագայում։ Եվ դեռևս չի եղել մի աշխատանք կամ մի քննարկում, որին լուծում չենք գտել այնպիսին, որին եթե ոչ բոլորը, հա, ժողովրդի մեծ մասը, այլ գոնե 90%-ը համամիտ եղած չլինի մեր կարծիքին։ Այսինքն թիմ ունենալը հետևում ու թիմային աշխատանքը, դա շատ կարևոր է։ Եթե ես լինեի մենակ, ես կարծում եմ, ես ոչինչի հասած չէի լինի, որովհետև շատ դժվար է, իսկ երբ որ լինում է թիմ, որը ոչ միայն կա այդ ամենի մեջ, այլ նաև քեզ արյունակից է և փորձում է ամեն կերպ թեթևացնել գործըդ, այս պարագայում ես ընդհանրապես չեմ բողոքում, դա ավելի հեշտացնում է գործը, այնպես որ անգամ երաժշտության մեջ էլ մենք գտնում ենք լեզու, գտնում ենք ոսկե միջինը և թու-թու-թու դեռ։ Դու անգամ հարցազրույցների մեկի մեջ ես ասել, երբ աշխատանքի մեջ ներգրաված է ընտանիքդ, պտուղներն առավել հասանելի ու քաղցր են լինում, ամեն մարդ կարող է դավաճանել, բայց ոչ նրանք։ Իհարկե։ Դավաճանությունից վախենում ես։ Վախենում եմ, իհարկե, կարծում եմ չկա մեկը, որ իր կյանքում չի ունենում գոնե մեկ դավաճանության առաջ, հա, կանգնած չի լինում իր կյանքում, ես էլ ունեցել եմ, ուղղակի գիտեք ցավն ինչում եմ, եւ որ ես բնութով նվիրվող մարդ եմ, եւ երբ որ ես նվիրվում եմ ամբողջ հոգով, ու հետո դա էլ ավելի ցավոտ է լինում իմ պարագայում։ Փառք Աստծո, հիմա արդեն իմ կողքին թեկուզ եւ թվով քիչ, բայց որակով կոպիտ ասած մարդիկ են իմ կողքին, որոնց ես կարող եմ վստահել,
Եվ այն մարդիկ, որոնք ինձ դավաճանել են, կամ ուղղակի ինչ որ մի բան են արել, որը ինձ դուր չի եկել, իրենք ինքնաբերաբար հեռացել են իմ կյանքից. Այսինքն ժամանակի ընթացքում մեկ է, հո կողքի մնում են այն մարդիկ, որոնք պետք է մնան. Եվ իսկական ընկերոջը, իսկական քեզ հավատարիմ մարդուն հենց ժամանակի ընթացքում ես հայտնաբերում. Սիլ, գիտես, ինձ մոտ միշտ այնպիսի տպավորություն է եղել, որ ինչպես նաև դու ասացիր, որ քո ընտանիքի մեջ այսպես քեզ կարծես պաշտպանող, մի այսպես սաղավարտի մեջ են դրել. Եվ ես միշտ վախենում էի, որ կարող է գալ մի պահ ու քո բախումը իրականության հետ կարող է շատ ծանր լինել. Այսինքն, երբ երեխային անընդհատ ձեռքը բռնած փողոց անցնում են, երբ գալիս է մի պահ, որ նա մենակ պիտի անցնի այդ փողոցը, եւ պիտի իմանա, երբ պիտի անցնի, որ մեքենան չգա, երբ է իր ժամանակը, երբ եղավ ես հանդիպումը, եւ արդյոք ծանր չէր քեզ համար? Ծանր չէր, աստիճանաբար այդ ամենը եղավ. Կոնկրետ ինչ որ ժամանակաշրջան չեմ կարող նշել, բայց այդ ամեն ինչը քո տարքի հետ այսպես աճում է, հա, այդ պահը ինքն իրեն հասունանում է։ Ճիշտ ես, որ պաշտպանից շերտը շատ ամուր է իմ ընտանիքի, քանի որ ես բնույթով փխրուն մարդ եմ, շատ հուզական մարդ եմ, եղել են դեպքեր, երբ որ շատ եմ կոտրվել ու անգամ չեմ ուզել շարունակել, բայց հայրս հատկապես ինքը այնպիսի մի մարդ է, որ այդ ամեն ինչ ինք վերցնում է իր ուսերի վրա եւ կարողանում է ինձ փոխել, այո, կարողանում է ինձ փոխել եւ այլ կերպ տրամադրել կյանքին։ Անգամ շատ են լինում, քանի որ հայրիկի թեման բացվեց, շատ են լինում խոսակցություններ, որ հայրն անընդհատ իր հետ է, ինչու է հայրը անընդհատ քեզ հետ եւ այլ եւ այլ, բայց մի պարզ պատճառ չեն ուզում հասկանալ, որ նա իմ պրոդյուսերն է, իսկ յուրաքանչյուր պրոդյուսեր արտիստի հետ յուրաքանչյուր վայրում լինում է, լինի դա ընկեր, լինի դա քույրն է, եղբայրն է, հայրն է, այս պարագայ։ Նման օրինակներ կան նաև համաշխարհային շոու-բիզնեսում։ Իհարկե, եւ երևի հենց դա է նաև մարդկանց դիմացության մեջ գցել, որ ես միգուցե դեռ ունակ չեմ այդ իրականության հետ բախմանը համակերպվել, կամ որ հայրս անդադ ինձ է, թե ոչ, դա ընդհանրապես կապ չունի։ Ուղղակի ես ինձ նաև հայրիկիս հետ ավելի պաշտպանված եմ զգում։ Որտեղ է այդ սահմանագիծը պրոդյուսերի եւ հոր? Հայրս մի խոսք ունի, ասում է, ես քո հայրն եմ միայն քնած ժամանակ, մնացած առումով ես քո պրոդյուսերն եմ։ Իհարկե հայրիկիս հետ էլ շատ տարաձայնություններ լինում են, կապված օրինակ երգի ընտրության հետ, երբ որ լինում են տեղեր, որ ես ասում չէ, ես այս երգն եմ ուզում, ինքը ասում է, չէ, այս երգը, ինչ որ տարաձայնություններ միշտ են լինում։ Մի խոսքով հայրս երբ որ անհրաժեշտ է, հայրիկի պես է մտածում, իսկ երբ որ արդեն գործին է վերաբերվում խոսքը, արդեն գործնական պրոդյուսերի ձևով։ Քո անձնական կյանքի հետ կապված հայրդ ինչպես է վերաբերվում, որպես հայր, թե որպես պրոդյուսեր, որովհետև որպես պրոդյուսեր բնականաբար երբ արտիստի կյանքում հայտնվում է ինչ-որ մեկը, այստեղ կանգար պիտի լինի։ Իսկ որպես հայր էլ աղջկան, որին այդպես պահել, պահպանել է, պիտի հանձնի ուրիշ մեկին։ Այս բարակայում ավելի շատ հայր տեսակն է, ավելի շատ ես էլ այն տարիքում չեմ գտնվում, լաչուկչան, որ չգիտեմ, մտածենք, որ դա կարող է վնասել, հա, իմ կարիերային կամ նմանատիպ բաների, ու հետո յուրաքանչյուր մարդ, անգամ արտիստներ, իրենք քարչ են եւ իրենք էլ սիրելու, սիրվելու ցանկություն ունեն, ու բոլորովին կապ չունի այդ մարդը հիմա փոքր է, հետո կմեծանա, ընտանիքը պետք է կազմի։ Իհարկե, իմ պարագայում չի եղել այդ, ամեն ինչ իմ կյանքում նախասեմ ճիշտ ժամանակին է լինում, եւ որ ես ինչ որ մի բանի բացակայություն զգում եմ, դա ճիշտ ժամանակին լրանում է իմ կյանքում, լրացվում է տեղը, այդ բացը։ Այս պարագայում հայրիկի պես ինքը իհարկե իր կարծիքը միշտ հայտնում է, ծնողը միշտ պետք է իր կարծիքը հայտնի, եւ գրեթե երբեք չի սխալվում։ Երբեք, այո, չի սխալվում, իսկ այս պարագայում այնպիսին էր ընտրությունս, որ նա ծանոթ էր, եւ շատ ուրախ եմ ընտրության համար։
ինձ համար շատ շատ կարևոր է, որ հայրս կողմ լինի եւ հայրիկիս կարծիքը շատ կարևոր է, իսկ այս պարագայում մեր կարծիքը համընկնում է երկուսինս էլ։ Դու մի անգամ ասել ես, ես սիրելու եմ մեկին ու մեկ անգամ։ Այո, այդպես էլ կա։ Ես սա առաջին իմ սերն է։ Կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի առաջ Աստված, համենայն դեպս եթե կար ինձ մոտ այն վախը, որ միգուցե ես չկարողանամ ընտրել, սիրել, որովհետև մեր պարագայում Փառք Աստծո սիրող ոստովանությունների բացակայություն չեն կզգում եւ շատ-շատ են լինում տղաները, հա, ու ինձ համար էլ գնալով էլ ավելի դժվարանում էր այդ ընտրությունը, թե ինչպես ոնց, բայց ճիշտ եմ ընտրել, այսինքն սիրտս է ընտրել, այսպես ասեմ, ու լրացնում ենք իրար։ Շատ չեմ ուզում, ճիշտ է, այս անձնական կյանքս ինչքան հնարավոր է փորձում եմ փակ պահել։ Ու ճիշտ էլ անում ես։ Չէ, գիտես ինչ կա, պիտի հասկանանք, որ հանրային մարդիկ ենք եւ մարդկանց հետաքրքիր է ի վերջո, բայց չափ կա եւ կարծում եմ, որ դու էլ ես մարդկանց տեսակին պատկանում, ով անձնական կյանքից PR չի սարքում։ Իհարկե, եթե մարդը երջանիկ է ընդհանրապես, կարիք չկա այդ մասին խոսելու, երջանիկ լինելը խոսելով չեն դա բացատրում, դա նայում ես մարդու դեմքին ու հասկանում ես ինքը երջանիկ է թե ոչ։ Մի վերջին հարցս այս թեմայով, ինչու՞ն է։ Հետաքրքիր է, որ նախ ասեմ, որ մենք իրար ճանաչել ենք վաղուց, բայց այդ րոպեին, երբ որ արդեն բանը հասել էր հենց դրան, որ այո թե ոչ, ընտրությանը, ամեն ինչ եղավ ակամա ու սիրտս թելադրեց, ինչու՞ նա, որովհետև նա այն մարդն էր, որ կարողացավ ինձ գրավել, ոչ թե սիրո խոստովանություն եղավ, այլ ուղղակի ինքը իր քայլերով։ Ես միշտ գնահատել եմ, որ տղան իր քայլերով ուշադրության արժանացնի իրեն աղջկա կողմից, իսկ ինքը իր քայլերով, իր մոտեցմամբ, իր վերաբերմունքով ժամանակի ընթացքում կարողացավ գրավել։ Սիրում են, ուղղակի սիրում են, բայց այդ սերը, որ սկսում ես բացատրել, դա արդեն դադարում է սեր լինել։ Սիրում են, որովհետև սիրում։ Այո։ 18 տարեկանում երգ, որը հիթ էր, սիրո պատմություն, որով տարապում էին, ապրում էին բոլորը, դժվար չէր դրանից հետո, ինչ պիտի անեիր, որ պիտի լիներ առավել նրա, ինչ որ արել էիր։ Ինձ այդ առումով հաջորդեց BBC-ի հաղթանակը, որը տեղին էր ինձ տվում է, ինձ ժամանակին էր, I Like երգը եղավ դրանից հետո, բայց այ դրանից հետո իհարկե արդեն մտածում է, ինչ կարելի է երգել, որովհետև ինչ որտեղ I Like-ը, կարող եմ ասել, որ շատ սիրվեց այդ երգը, նաև չեմ ժխտի, որ կապ ուներ նաև այն, որ հաղթանակած երգ էր, բայց դրանից հետո շատ շատ ենք մտածում, ինչ կարելի է անել։ Ճիշտ է, հիմա չեմ համեմատի ներկայիս ճաշակը ու այն ժամանակվա ճաշակը, որտեղ շատ մեծ տարբերություն կա։ Հետո ես Քոնը չեմ երկարեցի, որը R&B-ի մեջ էր, բայց միևնույն է, անընդհատ փնտրտուքների մեջ ենք, եւ կարող եմ ասել, որ դրանից հետո ինձ երկրորդ հաջողություն վերած երգը, I Like-ից հետո երրորդ հաջողություն վերածը, դա Կանաչ կարմիր երգը եղավ։ Որը նույնպես ժանրային, այսինքն դու անընդհատ ինչ որ այսպիսի փոփոխությունների մեջ ես, եւ անգամ վերջին տարիների ընթացքում նաեւ ոճային կտրուկ փոփոխություն եղավ, նկարահանվեց տեսահոլովակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Արտուրը Մանուկյան նկարեց, այսինքն դու նաեւ դրանից չես վախենում, դու չես վախենում նաեւ կարճ շորտ կրել եւ կոնկրետ բրենդի ակնոց, ու դրանից հետո նաև այսպես սև հակած նստել մեքենայի մեջ եւ երկել ուշացել։ Իհարկե, փոփոխվել միշտ է պետք, ես կարծում եմ, որովհետեւ եթե անդադ լինես նույն ոճում, դա արդեն հոգնեցուցիչ կլինի։ Ես իհարկե դեռ այսքանով չեմ սահմանափակվում, գլխավորը, որ ստացվում է ինձ մոտ ամենայն դեպս շատ ոճերում երկել, ու եթե ստացվում է, ես ուզում եմ ուղղակի դա ժողովրդին ցույց տնել, թե ինչքանով է դա ինձ մոտ ստացվում արդեն, դա իհարկե ժողովուրդն է գնահատում, ինչքանով է լավ, ինչքանով է վատ, բայց եթե կարողանում եմ, փորձում եմ այդ բոլոր ոճերում հանդես գալ։
Tu ai երգչուհիներից ես, ով երբևէ չի հրաժարվում նրանից, որ ինքը կոմերցիոն երգեր է երգում. Կողքից շատ են խոսում. Խոսակցություն միշտ լինում է, ինձ թվում է, եթե ոչ կոմերցիոն կգտնեն հաստատ մի բան, որի համար կխոսեն. Բայց եթե չլինեն կոմերցիոն բնույթի երգերը, մի քիչ դժվար է գոյատևելը. Իսկ ինչպես ես քո հոգու այդ ծարավը լրացնում? Ինչ է հնչում քո ականջակալներում? Ամեն տեսակ երաժշտություն, ամեն տեսակ երաժշտություն, եթե անգամ կոմերցիոն է… Դասական լսում ես? Դասական շատ քիչ եմ լսում, բայց եթե անգամ կոմերցիոն բնույթի է այդ երաժշտությունը լինում, միանշանակ ես պետք է սիրեմ. Ես երբեք չեմ կարող երգելու համար, երգել վաստակելու համար. Անգամ այդ պարագայում ես պիտի սիրեմ երգը, որպեսզի կարողանամ հոգի ներմնեմ ինչ-որ չափով, և դա հանդիսատեսին լսելի դարձնեմ, դա շատ կարևոր է։ Դու հիմա Սիլոն ես, թե Սիլվա Հակոբյանը։ Ես նաև եմ քեզ Սիլվա Հակոբյան եմ տեսնում։ Հիմա միգուցե, բայց կա նաև կերպարանա, երբ որ կերպարներ կան, որում հայտնվելով ինձ ավելի շատ Սիլո են ասում, բայց մտերիմներս հիմնականում ինձ շատ են դիմում Սիլո կամ Սիլ, Սիլոկ անգամ, ինպես որ ես և Սիլվան եմ սիրում, և Սիլոն եմ սիրում, բայց եթե վերցնենք զուտ հիմա այդ ավելի կերպարային առումով, երևի շուտով Սիլո, ինչ եմ ասում շուտով, այո, որտև երկը ավելի Սիլո է։ Դու նաև այն երգչուհիներից ես, ով ամենից հաճախ ենթարկվում է գրագողության։ Դու դրան շատ հումորով ես վերաբերվում սովորաբար, բայց սա նաև հաճելի չէ։ Հաճելի է, որ կարողանում ես պրոդուկտ ստեղծել, թե կուզ միջազգային ինչ-որ ստանդարտների, եթե կարելի այդպես ասել, որ հետաքրքրում է նաև օտարերկրացիների։ Բայց միևնույն ժամանակ շատ բարկանում եմ, որ ներքուս շատ մեղվում եմ այդ փաստից, և որ իսկապես գրագողություն է տեղ ունենում և չեն նշում իրական հեղինակներին։ Դեռ ես ոչինչ, բայց երբ որ կան իրական հեղինակները և չեն նշվում ու ներկայանում են որպես իրենց սեփական երգ, այ դա իսկապես շատ բարկացնում է։ Ինձ համար մեծագույն զարմանք էր, երբ ես իմացա, որ Էմիի կատարմամբ «Սիրելով հեռանում եմ» երգի խոսքերի հեղինակը դու ես։ Արդյոք հնարավոր է նման բառել գրել չզգալով։ Հնարավոր է, որովհետև նույն կերպ ես ունեմ երգեր, որոնք տարապյալ սիրո մասին են ավելի շատ, և ես դա երգում եմ ամբողջ հոգով, բայց չեմ ապրել այդ զգացողությունը։ Բայց ունեմ ընկերուհիներ, որոնք ապրել են դա, ես փորձել եմ նրանց օրինակով ներկայացնել։ Տվյալ պարագայում երևի ինձ մոտ ավելի շատ գերիշխում է սերը դեպի երաժշտությունը երգի, որը նաև ինձ օգնում է մտնել խոսքերի մեջ ու այդ ամեն ինչը վերարտադրել։ Ինչ է քեզ հարկավոր մարդկանց ճանաչելու համար, հեշտ ես ճանաչում մարդկանց առասարակ։ Եթե իմ կարիերայի սկզբնական շրջանում բավականին դժվար էր ինձ մոտ լինում, հիմա այնքան պրակտիկա եմ ձեռք բերել, որ կարողանում եմ շատ արագ։ Մարդու խոսքից, մարդու շփումից, անգամ դեմքին նայելով, իր շարժ ու ձևից կարողանում շատ արագ հասկանալ, բայց ամենաարագը հասկանում, երբ որ տվյալ մարդու հետ ճանապարհ եմ գնում։ Դե ասում են, կամ պիտի աշխատես, կամ պիտի ճանապարհ գնաս։ Այո, և փառք Աստծո, դեռ չեմ սխալվել, միշտ հասկացել եմ, այդ մարդու հետ իմ շփումը հաճելի է, թե ոչ։ Միգուցե մարդը հաճելի լինի, բայց իրենից բացասական էներգիա գա քեզ ու քո էներգիան խլի։ Այս պարագայում ես էլի փորձում եմ չզոք գոտում մնալ։ Կարողանում ես ինքդ քեզ պաշտպանել։ Այո։ Սա էլ են ժամանակի ընթացքում սովոր։ Այո, ժամանակին շատ ճիշտ է, ժամանակի ընթացքում է սովորում։ Ես եթե շատ զուսպ մարդ եմ ու ինձ շատ դժվար է հանել, հա, այդ համբերությունից հանել, բայց երբ որ դա լինում է… Լինում է։ Դու համակերպվող ես քո տեսակով։ Այո։ Ըմբոստություն չի լինում։ Չէ։ Դա երևի գալիս է նաև դրանից, որ ես բավականին դժվար կյանք եմ տեսել։
դժվար կյանք եմ ապրել։ Ու այդ ամեն ինչը անցնելով այդ ճանապարհը չես կարող ուղղակի դու ամբոստանալ, հա, կամ գորոզանալ։ Իմ կարծիքով դատարկ մարդն է գորոզանում։ Իմ պարագայում այդպես չէ։ Իսկ ամբոստություն ներքին կռիվ չհամակերպվել։ Երևի մի փոքր կարող եմ հպարտությունս մի փոքր շատ լինի եւ դա ինձ խանգարի։ Բայց ամբոստանալ, համակերպել, ես միշտ համակերպող մարդ եմ իրավիճակի մեջ։ Թեկուզ, չգիտեմ, մարդու ինչ որ եթե բան առաջարկում է, փորձում եմ համակերպվել, գնալ կոմպրոմիսների։ Ինպես որ ինչպես կամ կյանքում, այնպես էլ բեմում եմ, ոչ մի բան չունեմ թաքցնելու։ Դու այն մարդ ունեք, ինձ մոտ լինում են հյուրեր, ասում են, որ ես հաճախ նեղացնում եմ մարդկանց խոսքով ու չեմ հասկանում եւ հետո զղջում եմ։ Դու եւ կան մարդիկ, ովքեր ասում են, որ եթե այդ պահին անում եմ, միանգամից ներողություն եմ խնդրում, որպեսզի։ Դու որ տեսակին ես պատկանում, անգիտակցաբար նեղացնել եւ… Երևի անգիտակցաբար նեղացնելը, բայց շատ շուտ ներողություն խնդրելը։ Շատ քիչ է ինձ մոտ մամպան պատամ, դա կարող է կապված լինել, օրինակ, եթե ինչ-որ մի բան իմ կյանքում այնպես չէ, կամ ինչ-որ մի բանից ես ներվայնացած եմ, ու այդ ներվայն վիճակը ոնց որ փոխանցես կամ… Ամենահարազատների վրա սովորաբար… Հարազատներին, այո, իրենք են տուժում այդ պարագայում, բայց ներողություն խնդրում եմ։ Կարևորը, որ կարողանաս ներողություն խնդրել, այդ կարողությամ շատ քչերն են օժտված։ Ճիշտ ժամանակին ներողություն խնդրելով կարծում եմ շատ բան կարող ես փոխել։ Ինչ ունես ասելու այսօր քո երգով։ Շատ բան ունեմ ասելու։ Ճիշտ է, հիմա ինձ մոտ ավելի լրության շրջան է։ Երևի 1 տարի, կարելի ասել 2 տարի, միգուցե արդեն նորությամբ չեմ ներկայացել հանդիսատեսին։ Սա ինչից է գալիս։ Ճամփորդություններից։ Հիմնականում ճամփորդություններից։ Ու հետո այս ժամանակ ինձ պետք էր, որ հասկանայի, թե ինչ կարելի է երգել, հա, ինչ կարելի է ժողովրդին ներկայացնել, բայց ես չգիտեմ, թե կուզ դա լինի տխուր երգ, լինի ուրախ երգ։ Իմ ցանկությունը շատ, որ հանդիսատեսին կարողանամ, թե կուզ իմ տեսքով, իմ կերպարով բարություն մի փոքր փոխանցեմ, որովհետև բարությունից շատ բան է կախված, թեկուզ ունես պլաններ, ունես նախանձել է վերանում այդ պլանները, դա երբ որ բարության պես նայում, լավատեսության պես նայում, ամեն ինչ ավելի թեթև է գնում, ի վերջո կյանքը մի անգամ ենք ապրում, ինձ թվում է պետք է միշտ լավը կամենալ, ու հաստատ կյանքն էլ այդ բարությամբ կժպտա քեզ։ Գիտես, հիմա խոսում է իր մտքիս եկավ այս սպիտակ տաղավարի մեջ, էլի պիտի հիշեմ մեր ընկերոջ Արտուրին Մանուկյան, ով նկարահանել էր քո սպիտակ տեսահոլովակը, If you leave the light on։ Այ ուզում եմ, որ այդ սպիտակը լինի եւ այդ լույսը միշտ վառ լինի քո կյանքում, քո տանը, քո ընտանիքի եւ քո ընտանիքի տանը արդեն։ Անցնենք ին վերջին 10 բլից հարցերին, եթե թույլ կտաս։ Իր իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Ինչպես դու քիչ առաջ ասացիր, առաջին տեսահոլովակս։ Քո կյանքի կարգախոսը։ Ինչքան էլ որ հաջողությունների հասնեմ, երբեք չկորցնեմ մարդ տեսակս։ Եթե հնարավորություն ունենայիր ապագայիդ մասին որևէ բան իմանալ, ինչը կլիներ դա։ Ոչինչ չեմ ուզում իմանալ։ Եթե դու հայտնվես անելանելի կամ շատ բարդ իրավիճակում, ում կզանգահարես առաջինը։ Ընտանիքիս անդամներին։ Ում։ Քույրիկիս։ Առաջինը քույրիկի։ Այո։ Ինչ գերբնական ուժով կցանկանայիր օժտված լինել։ Այ հրաշագործությամբ, որ կարողանայի բժշկեի մարդկանց, ավելի այդ բժշկելու ունակությամբ։ Ում հետ կցանկանայիր փակված մնալ վերելակի մեջ։ Երևույթ, որից ես շատ վախենում եմ, բայց երևի ինչ-որ մեկի հետ, ով կարողանա վերանորոգել վերելակը եւ դուրս գալ ու բարի հաջող։ Եթե քեզ հանդիպեիր 18 տարեկանում, ինչ խորհուրդ կտայիր ինքդ քեզ։ Երևի, որ ավելի շատ օտար լեզուների դիրապետ է։ Ժամանակ կա դեռ։ Իհարկե։ Եթե իմանայիր, որ մինչև կյանքի ավարտը մնացել է 90 րոպե, ինչ կանեիր այդ ընթացքում։ Հաստատ հարազատներիս կհրավիրեի եւ հրաժեշտի
Parti că cazmă gherpe. Când mă avarte să te vela arta, e tot sună, chiar când nici amar animast gliner, e te? E te ce sunt vei? Uite ce e, nici vor un nemima. Ce e zai surpa ca sunt caterel, iar ce ani glinerul hamar? Im se pa cantani că e pocricnere. Asta ți arăci. Șnura calem. Șnura calem, chies. Ai spisiner, Silva Hakopiani, spita canchiună. Spita canchiună. Șnura calem. Gandhi Bank.